Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Միշելը, ու այսօր ես նկարում եմ մի հատ վիդեո, որը դուք շատ եք սիրում ու միշտ պահանջում եք ինձանից, ու այդ վիդեոնը բլոգերների նմանակումը մաս 3-րդ։ Ինչով շանակել են արի, ես խորդ կտամ, որ նայք նախորդ 2 մասերը, որովհետև դրանք են շատ լավը, իսկ այս վիդեոյում ես նմանակելու եմ շատ սիրելի հեղինեին, ու ես շատ եմ սիրում ու անձամ շատ հետևում եմ, ու Սյուզի Շանելին։ Սրան ուզում եմ նաև հավելեմ, որ ես ում նմանակում եմ այս վիդեոյում, անձամ շատ եմ սիրում ու հետևում եմ, ու չեմ ուզում ոչ մտածեք, որ ինչ-որ նեղացում եմ կամ ձեռք եմ առում, տենց բան չկա։ Նաև մինչև վիդեոն շանակենք անպայման Instagram-ին follow-ակ լինում, որտեղ կա ամեն ինչ, ինչ չկա այստեղ YouTube-ում, դե իսկ մենք արագ անցնենք նմանակումներին։ Այս վիդեոյում ես շատ բաց եմ։ Ինչ ասես, չի կատարվում։ Գնացել ենք Target, մի քանի բան ենք առել, այսօր ինչ ենք սարքելու, հեշտ, հասարակ, սովորական հաց ենք սարքելու, քունջութով, պարս, միշտ, ինչա, ինչա, արքա, վայ, ինչա, պարս, հասարակ, լիլ, արի արքա ինտար, Լիլ բերերխոլ, այս քանի ժամանակա, այս սվիտ կրանչի տաներ նաոտում, դողիքներ նաոտում, ասում մամամի, այվ ոնտած վերի պետ, ասում եմ արկա, you don't need to. Իթիկ, իթիկ, չէ, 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 պետք չի, լուսի, արի հլը բալ ես. Քանի ռոպեն արամ, մեկ, մեկ, Եկ հան ասում ենք, չէ ես ավերիկյան ես հիմար բաները շատ վատ է, բայց մեկ-մեկ ենք հան համով ա մեր մեջ, ազդատ ես էլ եմ ուտում, ընհա։ Բաղադրատոմս ոչ թողելու են ոչ էլ, ալյուրա 31 տեսակի համեմունքը, աղա, շակ հարա, այդքան բան, կհիշեք, բան սովորական մեր հին տատիկների խմորն ենք անում, Այտար, երեկ իմ լայվի ժամանակ ինձ մի քանի հոգի հարցրեց, ասումա հեղինե ճան, բանը, խմուրը սարքում եմ, շատ բան ալինում, լուսինը սա, լուսին, միշտ այս ենց ուրախ, դերեխեն, ինչ կուտես, ինչ է, պիցա եմ սա, տեսնում եք, եթե ինքը բան անում են, վիպտ կրիմի կանսիստենցի ուծ հող ենք տալիս, որս ենց են պապուկ համա է գալիս, այս հոտը որ տալիս ա կթին մարդու գնալ չի գալի։ Լուսինս, կո բանից եմ սարքել եմ, կասադիայից եմ սարքել, որ սիրում ես միտ կասադիայի ատում են, ամերիկյան բաներն Առաջին համը տեսնենք անում։ Հայկական գիլով անպայման կսիր ես անում։ Էլ ինչ ասեմ, ժողովրդյան շատ համեղ, պարձ, հասարակ, սովորական, բաղադրատոմս է էլ չեմ թողում, ուտ մեկ հեղին է դատքամ, խուքիր չո, ճան սարքեք, ուղարգեք, ես անպայման գնայեմ, Եսօր ավաբանը, արնակը սելի գնացել է աշխատանքի, եսօր էլի տուն չի գար, ասում եմ այն արնակ ճանք, եսնից ատարը կմենա, բալ ես, գնամ բեկի լուսինիս էլ տանեմ, նոր դպրոց էրեխին առանց գրդության չմնա, դե ինչ ասեմ, ապրեք, որ նայեցիք, տարածեք, կհանդիպ When I started, no.
Sushi? Nein, nein. Wir gehen in die Badere an, ne? Nein. Runde schnell ab! Hi, Pare, kriegt ihr lange Zeit? Kriegt ihr das mal 80 Mal nicht, dass ihr das Art hätte? Was war das Tempo, oder? Was haben wir mit dir, Ibala? Es war der Gitarre, die Romantik war. Das ist ein paar Dinge, die dann kommen, aber tanzen. Anusik. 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 Hast du auch dieses Tanz, das ist ein Anusik. Wollen wir ein paar Drasten? Դե ինչ, այսքան են իմ նմանակումները, ես ուսամ ձեզ դուր եկավ ու համաձայնեք իմ հետ, որ այս վիդեոյում իմ նմանակումները մի քիչ շատ տարօրինակ են, քան իմ նախորդ նմանակումները։ Եթե դեռ չեք նայել իմ նախորդ երկու նմանակումները, անպայման նայեք այս վիդեոն նայելուց հետո link-ը կլինի description-ում։ Որից եմ ուզում ասեմ, որ եթե Հերին են եւ Սյուզին, ես շատ-շատ եմ սիրում ու անձամբ հետևում եմ, եթե դուք իմանում եք, եթե շատ եմ սիրում ու հետևում եմ։ Բոլոր լուրերին, բոլոր տեղեկություններին են ինչ վիդեոա սպասում, երբ հասպասում եք ամեն տեղեկություններից իրազեկնելու համար անպայման ֆոլոուեք իմ Instagram page-ը, որը գտեք ներքում եւ ստեղ գրված է։ Այս պիսով կհանդիպենք իմ հաջորդ հորովակում։ Ձեզ հետ գրքին ես եմ Միշելը։ Հաջողություն։